Պարոն Պապոյան, խնդրում եմ երկու խոսքով ներկայացնել տնտեսական ակտիվության ցուցանիշները։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ։ Տնտեսական ակտիվության ցուցանիշը երկնիշ 10.4%-ով աճել է 2025-ի մայիսին 2024 թվականի մայիսի նկատմամբ և հիմնականում պայմանավորված է շինարարության և ծառայությունների աճով, այսինքն տնտեսության իրական հատվածում մեծ աճ ունենք։ Ես ուզում եմ նշել, որ չնայած այն հանգամանքին, որ արդյունաբերությունը 5.9% այնտեղ կրճատում կա, բայց մենք նաև վիճակագրության կոմիտեի հետ աշխատանք իրականացրեցինք և տեսանք, որ մի շարք ոլորտներում մենք մեծ աճ ունենք, օրինակ, քիմիայի, ծխախոտի, սննդի արդյունաբերության, հանքագործության և այլ ոլորտներում արտադրությունը էական աճել է, պարզապես նախորդ տարի եղել է ոսկու, այսպես ասած, վերամշակման ինչ-որ պրոցես, որը այս տարի 40%-ով կրճատվել է, 41%-ով կրճատվել է, և դրա հաշվին է, որ նրանց բարձր աճերը ըստ էության բերվել է և արդյունքում մենք 5%-ից մի փոքր ավել կրճատում ունենք, այսինքն իրականում տնտեսության մեջ բավականին մեծ ակտիվություն կա նաև արտադրության ոլորտներում և այդ ոսկու գործոնը եթե մենք չեզոքացնեինք, էլ ավելի բարձր արդյունք կունենայինք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։